Կան դեպքեր, երբ անձը թեև կատարել է վարչական իրավախախտում, սակայն չի ենթարկվում վարչական պատասխանատվության։ Օրինակ, եթե անձը կատարել է վարչական իրավախախտում, սակայն գործել է ծայրահեղ անհրաժեշտության վիճակում, այսինքն միայնպիսի վտանգ վերացնելու համար, որը սպառնացել է պետական կամ հասարակական կարգին, սեփականությանը, քաղաքացիների իրավունքներին և ազատություններին, կառավարման կարգին և որը չէր կարելի վերացնել այլ միջոցներով, և եթե հասցված վնասը կանխված վնասի համեմատությամբ ավելի նվազ կարևորություն ունի։ Տեղեկացնենք, որ այս հարաբերությունները կարգավորվում են վարչական իրավախախտումների մասին ՀՀ օրենսգրքի 17-րդ հոդվածով։